Պատրաստված է սամական դատարան դիմելու հայցը, որի նպատակն է հասնել նրան, որ անցած հանրաքվեն, որ ամբողջությամբ կեղծվել է մեր կարծիքով, անբավեր ճանաչվի։ Սա լրջագույն մի փաստաթուղթ է, որում ընդգրկված են և բոլոր արձանագրված խախտումների նկարագրությունը, իր բոլոր կից ապացույցներով, լինի դա տեսագրություն կամ ձայնագրություն կամ ականատեսների վկայություն, արձանագրություններ և այլն և այլն։ Այս փաստաթուղթը նաև ներառում է իր մեջ ընտրական հանձնաժողովների, այդ թվում նաև կենտրոնական ընտրական հանձնաժողովների կողմից կատարված խախտումները իրենց գործունեության մեջ կամ իրենց անգործունեությունը վիճարկող դրույթներ։ Երրորդը, փաստաթղթում ներգրաված է վիճակագրական վերլուծությունը, որը աներկբայորեն վկայում է, որ 500,000 ձայնից ավելի կեղծվել է և որ իրականում այս խախտումների ազդեցությունը այնքան մեծ է և մաթեմատիկորեն ճշգրտորեն հաշվարկված է, որ ցույց է տալիս, որ իրականում ինչ են եղել իրական արդյունքները և ինչ են դարձել։ Չորրորդը, դա մի բաժին է, որը ցույց է տալիս, որ հրապարակված պաշտոնական տվյալները կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից ուղղակի հակասում են Հայաստանի ժողովրդագրական նորից պաշտոնական տվյալներին, պաշտոնական ցուցանիշներին, այսինքն այն, ինչ որ հրապարակել է օրինակի համար ազգային վիճակագրական ծառայությունը 2015 թվականի հունվարի 1-ի դրությամբ ժողովրդագրական տվյալները, և այն, ինչ որ հրապարակել է կենտրոնական ընտրական հանձնաժողովը, որպես, ասենք, մասնակցության տվյալներ, դրանք իրար հետ որևէ կերպ չեն կարող, այդ տվյալները որևէ կերպ չեն կարող, ինչ ասեմ, զուգորդվել, այդպեսի բան հնարավոր չի և հակասում է հրապարակված պաշտոնական ժողովրդագրական տվյալներին։ Եվ ի վերջո փաստաթղթում նշված է, որ այս բոլոր տվյալների համադրումը ապացուցում է, որ տեղի է ունեցել համակարգված, համատարած, հրանգավորված մի գործընթաց, որի նպատակն է եղել ըստ էության շրջել, լրիվ աղավաղել ժողովրդի կամ արտահայտությունը և պաստորեն արձանագրել մի արդյունք, որը պետք էր իշխանությանը։ Շատ լուրջ փաստաթուղթ է, ինքը բողոքի տեքստը 37 էջանոց փաստաթուղթ է, բայց կից տարբեր դիմումներ փաստաթղթեր ևս 300 էջ են կազմում, մոտավորապես 300 էջ, կցված են մոտ 30 ժամ վիդեո նյութեր, իր դեպ վիդեոների նյութերի մասին մեզ պաստորեն օրենքի խախտումով թույլ չտվեցին դրանք ներկայացրել կենտրոնական ընտրական հանձնաժողովում մեր դիմումը ներկայացնելիս, թեև բոլոր տեխնիկական հնարավորությունները կային։ Եվ բնականաբար սահմանական դատարանը կարող էր մի ատյան լինել, որում այդ բոլոր նյութերը ուսումնասիրվեին և մեր հանրությունը նաև հասկանար, թե ինչքան հիմնավորված է հանրաքվեի կեղծման մասին մեր պնդումները։ Մի ցուցանիշ եմ ասեմ, բողոքի մեջ զետեղված է մոտ 400 տեղամասին վերաբերվող կոպտագույն խախտումների մասին տեղեկություններ, բողոքներ, արձանագրություններ։ Այսինքն սա մի, ասում եմ, խախտումների մի շտեմարան է, որը ուղղակի ոչ ոք իրավունք չունի մի կողմ դնել, արհամարել և ըստ էության մերժել արդարադատությունը, իսկ այն, ինչ որ հիմա կատարվում է, դա արդարադատության մերժում է, որովհետև իրեք ինչ, ես մի փոքր քաղաքական գնահատական տամ, սա իրականում կարելի էր վերածել ընտրակեղծարարության դեմ Նյուրնբերգյան մի գործընթացի, որը կբացահայտեր, թե ինչ է կատարվում Հայաստանի պետական մեքենայում, մեր պետական իշխանությունը ամբողջությամբ լծված է ընտրակեղծարարության գործին։ Եվ եթե պատշաճ վերաբերմունք լիներ
եւ եթե մեզ չմերժվեր արդարադատությունը, մենք կարողանայինք այդ պրոցեսը կազմակերպել։ Վստահեցնում եմ, որ այդ պրոցեսը մի օր կազմակերպելու է, որովհետեւ ընտրակերտարությունը ահա որ ոճրագործություն է, ես կարծում եմ, որ ես այսպեսի գնահատական կտամ, սա ազգապահպանության նման մի բան է։ Ավելի պիղծ ոճրագործություն դժվար է պատկերացնել, քան ընտրակերտարությունը, որովհետև դրանով փաստորեն դու կերտում ես սեփական ազգը, մերժում ես նրան ինքնորոշվելու սեփական ճակատագիրը ընտրելու իրավունքը։ Եվ դրա համար ոչ ոք չի կարող ներում ակնկալել ժողովրդից։ Հիմա բնականաբար մենք մեր նպատակը այն էր, ինչքան էլ մենք վերապահումներ ունենանք սահմանական դատարանի վերաբերյալ, Գագիկ Հարությունյանի անձի նկատմամբ, մեր նպատակը այն էր, այնուամենայնիվ, որ համաձայն մեր սահմանադրության այս գործը քնվեր սահմանական դատարանում, որտեղ որ հնարավոր լիներ բոլոր այս փաստերը, փաստաթղթերը, վկայությունները, ապացույցները ներկայացնել։ Դա էր պատճառը, որ մենք դիմեցինք սահմանադրական հայտնի մեխանիզմին, եթե սահմանության 100 և 101 հոդվածներին ծանոթանաք, այնտեղ պարզ երևում է այն մեխանիզմը, որով հնարավոր է սահմանական դատարանում այս բողոքը ներկայացնել։ Եվ մենք նպատակ ունեինք հավաքելու 27 ստորագրությունից ավել, կամ 27 ստորագրություն կամ ավել բողոքը այդ մեխանիզմով ներկայացնելու սահմանական դատարան։ Ցավոք սրտի մենք կարողացանք հավաքել 19 ստորագրություն։ 19 ստորագրություն, այսինքն այդ մեխանիզմով բողոքը մտցնելու հնարավորությունը չկայացավ։ Բայց նախ գնահատական տամ, ես կարծում եմ, որ իսկապես բարձր եմ գնահատում բոլոր այն պատգամավորների արածը, ովքեր ստորագրեցին այս սահմանական դատարան դիմելու դիմումի տակ բոլոր 19 պատգամավորի արածը, և ես ուրախ եմ, որ Հայ ազգային կոնգրեսի խմբակցության բոլոր պատգամավորներն են ստորագրել, պետք է նշել նաև, որ ՕԵԿ-ի բոլոր խմբակցության բոլոր պատգամավորներն են ստորագրել այս դիմումի տակ։ Եվ անկախ նրանից մենք ինչ ենք մտածում այդ մարդկանց մասին, անկախ նրանից, թե ինչ տարբերություններ ունենք և անցյալում ինչ լարվածություններ ենք ունեցել, բոլոր 19 պատգամավորի քայլը և իրենց կեցվածքը մենք շատ բարձր ենք գնահատում և ողջունում ենք, և կարծում ենք, որ սա պատմական ներդրում էր և պատմության մեջ իրենց այս ստորագրությունները մնալու են և իրենց դերը խաղալու են նաև ապագայում։ Ապագայում խաղալու են իրենց դերը նաև այն հանգամանքները, այսինքն այն իրողությունը, որ մնացածը չեն ստորագրել այս փաստաթուղթը։ Ցանկացած պատգամավոր, որ չստորագրեց այս փաստաթուղթը, պետք է հասկանա, թե ինչ պատասխանատվություն իր վրա սրանից հետո ինքը կրելու է, որովհետև սա մի բան էր, որ ժողովուրդը ակնկալում էր, ժողովուրդը, ոչ թե մենք, սա Հայ ազգային կոնգրեսը չէր ակնկալում, ծիծաղելի են ինձ համար այն արդարացումները, թե մենք չենք ստորագրում, որովհետև Հայ ազգային կոնգրեսը էս արել կամ այն արել կամ չգիտեմ ժամանակին ինչ արել եւ այլն եւ այլն, սա բացարձակ անընդունելի մոտեցումներ են, որովհետև պատգամավորները պատասխանություն են կրում ոչ թե Հայ ազգային կոնգրեսի առաջ, այլ պատասխանություն են կրում հայ ժողովրդի առաջ, և 1/5-րդով սահմանական դատարան դիմելու մեխանիզմը ենթադրում է ազգային ժողովի պատգամավորների պատասխանատվություն հայ ժողովրդի առաջ նմանատիպ դեպքերում այդ մեխանիզմը աշխատացնելու նպատակով։ Դա շատերի կողմից չարվեց և որևէ արդարացում ընդունելի չի կարող լինել։ Սա սկզբունքային հարց էր, սա քաղաքական նպատակահարմարության հարց չէր, սա ընդամենը հայ ժողովրդի կամքի աղավաղմանը կամ հայ ժողովրդի կամ արտահայտությանը մերժելու այս գործընթացը, չգիտեմ, ինչ-որ մի արդարադատությանը
հանձնելու խնդիրեր եւ բոլորը պարտավոր էին լծվել այս խնդրի իրականացմանը։ Ինչևէ, հիմա անցնենք թե ինչքան մենք ձեռնարկեցինք երեք։ Քանի որ մի շարք հեղինակավոր իրավաբաններ հրապարակայնորեն կարծիք հայտեցին, որ ներկայիս սահմանությունը թույլ է տալիս ոչ միայն այդ մեխանիզմով դիմել, այլ նաև կա սահմանադրական մի տրամաբանություն, որի համաձայն չի կարող որևէ ընտրական կամ հանրաքվեի մասնակիցը, որը որպես կողմ ճանաչված է այդ գործընթացում, նա չի կարող մերժվել իր իրավունքները համապատասխան ատյաններում պաշտպանելու հնարավորությունից, ուրեմն այդ իրավաբանները եզրակացնում են, որ օրինակի համար Հայ ազգային կոնգրեսի խմբակցությունը ուղիղ իրավունք ուներ իր այնուամենայնիվ բողոքը հասցրելու սահմանական դատարանին։ Սրա մասին իհարկե ավելի մանրամասն կխոսի պարոն Եգորյանը, ես ընդամենը ուզում եմ ասեմ, որ հաշվի առնելով իրավաբանների այս կարծիքը, մենք որպես մեկ այլ տարբերակ մեր դիմումը եւ ժողովրդի բողոքը հասցնելու սահմանական դատարան ընտրեցինք ուղիղ դիմումը Հայ ազգային կոնգրեսի խմբակցությունից սահմանական դատարան, եւ այդ կերպ սահմանական մեր բողոքը փորձեցինք հանձնել սահմանական դատարանին։ Հիմա թե ինչ եղավ նախ հիմնավորումները եւ թե ինչ եղավ դրա հետ կապված, կպատմի արդեն պարոն Եգորյանը, ես հաճույքով փոխանցում խոսքը իրեն եւ խնդրում եմ այս բոլոր հանգամանքները պարզաբանել մեր հանրության համար։ Շնորհակալություն։ Ճիշտ է, եկեք խնդրել նշել, թե ստանդարտական դատարան դիմելու կարգը ինչպես ով կարող է դիմել, ինչ տարբերակով, կարող է ստորագրություններ հասկացնել։ Այդ տարբերակը ստորագրությունների իդեպ տվյալ դեպքում զուտքից փաստաթղթի դեր էին խաղում, որովհետեւ այստեղ մենք օգտվում ենք խմբակցության կողմից ուղղակի դիմելու իրավունքից, հասկանալի է, չէ՞։ Դա օրենքի ոչ կետով է։ Պարոն Եգորյան, խնդրեմ, դե հիմա պարոն Եգորյան կներկայացնի, հետո դուք եթե հարցեր ունենաք, դրա մասին կխոսեք։ Այո, շնորհակալություն։ Նախ օրենքի կետի միջև անդրադառնալը, ամենակարևոր հանգամանքն այն է, որ սահմանադրական դատարանը, ինչպես նաև որևէ դատարան, ներկայացված դիմումի վերաբերյալ պետք է կայացնի համապատասխան ընթացակարգերով սահմանված որոշում։ Այդ որոշումը պետք է կայացվի դիմումն ընդունելուց հետո։ Մինչև դիմումն ընդունելը, դիմումի բովանդակությանը, այն ներկայացնող սուբյեկտներին, իրավասությանը և այլ հարցերին ոչ մեկ չի կարող անդրադառնալ։ Առաջին քայլը, որ պետական մարմինը պետք է անի, դա դիմումն ընդունելն է։ Ընդ որում, ցանկացած դիմում, ցանկացած անձից։ Սա մեկ։ Սա այն քայլն է, որը հանրաքվեի հետընտրական զարգացումների ընթացքում գրեթե բոլոր պետական մարմինները, բոլոր ընտրական հանձնաժողովները, այդ թվում կենտրոնական ընտրական հանձնաժողովը և, ինչպես մենք տեսանք, նաև սահմանադրական դատարանը չի կատարում և չեն կատարում մեկ նպատակով, որպեսզի հնարավորինս խուսափեն, ինչպես արդեն ներկայացվեց, այս կեղծիքների, այս ծավալուն կեղծիքների և ուղղակի խայտառակ խախտումների քննությունից, հուսափեն ևս մեկ անգամ սեփական ձեռքով կեղծիք կատարելու և իրենց կամ այլոց կատարած կեղծիքները վավերացնելու պարտականությունից կամ անխուսափելի լծից իրենց վրա դրված։ Քանի որ, ինչպես գիտեք, ոչ մի արդյունավետ քննություն ոչ մի ատյանում չի իրականացվել։ Ցավոք, այս նույն գործելաոճը դրսևորեց նաև սահմանադրական դատարան, այն միակ ատյանը, որը հանրաքվեների կապակցությամբ իրավասու է և կարող է ապահովել ժողովրդի իշխանության, իրացման
գործընթացի նկատմամբ վերահսկողություն, դրա օրինականության նկատմամբ վերահսկողություն եւ լուծել դրա կապակցությամբ կասկածները, կասկածներով պայմանավորված վեճը կամ փառատել դրանք։ Դա սահմանադրական դատարանն է, որը պետք է ապահովի սահմանադրության առաջին, երկրորդ, 30-րդ հոդվածներով սահմանված իրավունքները։ Հանրաքվեն դա մի գործընթաց է, որի միջոցով ըստ երկրորդ հոդվածի սահմանադրության ժողովուրդն իրականացնում է իր իշխանությունը։ 4-րդ հոդվածը վերաբերվում է հավասար ընտրական իրավունքի սկզբունքներին։ 30-րդ հոդվածը ընտրելու իրավունքի եւ ընտրվելու իրավունքի։ 3-րդ հոդվածը պարտավորեցնում է պետությանը եւ պետական բոլոր մարմիններին ապահովել սահմանադրության սահմանությամբ սահմանված հիմնական իրավունքները եւ սահմանադրությամբ սահմանված մարդու արժանապատվությունը ու գնահատել մարդուն որպես բարձրագույն արժեք իր բոլոր իրավունքների հետ միասին։ Հիմա ի տարբերություն միգուցե, չգիտեմ, սովետական դպրոցի, սահմանադրությունը չի կարելի ընկալել որպես մեկ մոնոլիթ փաստաթուղթ, որը բաղկացած է բոլոր պարամետրով իրար հավասար հոդվածներից։ Սահմանադրությունը իր տեքստում եւ իր հոդվածներում ունի համապատասխան ստորակարգումներ։ Մասնավորապես սահմանադրության ամենակարևոր եւ անփոփոխելի հոդվածներն են առաջինը, երկրորդը եւ 114-րդը։ Այդ հոդվածներով սահմանադրությունը պաշտպանված է, այդ թվում նաեւ ժողովրդից։ Այսինքն այդ հոդվածները այն բովանդակությունն են, որոնք փոփոխելու դեպքում վերանում է այն պետությունն ու ժողովուրդը, որը ստեղծել է այն։ Հիմա այս հոդվածների պաշտպանությանն է ուղված ամբողջ սահմանադրությունը եւ ամբողջ պետական համակարգը։ Դրանից հետո գալիս են այդ հոդվածների ներքո եւ այդ տիրույթում տեղավորվող մարդու հիմնական իրավունքները։ Մարդու հիմնական իրավունքների շուրջ, արդեն երկրորդ գլխի շուրջ, ծավալվում են պետական մարմինների գործառույթները, դրանց կոնկրետ ընթացակարգային հնարավորությունները, լուծումները, որոնք էլի կոչված են ապահովելու այս մարդու իրավունքների բլոկը, եւ դրանից հետո արդեն այն համակարգային այն պետական կառավարման համակարգի ձևավորման առանցքն է սահմանված սահմանության, որը մենք ունենք այսօր գործող սահմանության։ Հիմա կա եւս մեկ հոդված, 101-րդ հոդված, մինչեւ 101-րդ հոդվածը, նախ 100-րդ հոդվածը, որը սահմանում է, որ սահմանադրական արդարադատություն կարող են հայցել քաղաքացիները յուրաքանչյուր ոք, այս ամբողջ հոդվածը հիմա չեմ ցիտում, յուրաքանչյուր ոք, եւ սահմանում է, թե որ հարցերով է հնարավոր հայցել սահմանադրական արդարադատություն, այդ թվում նաեւ հանրաքվեի վավերության հետ կապված վեճերով։ 101-րդ հոդվածը սահմանում է, թե այս սուբյեկտներից որը որ վեճով է դիմում ներկայացնում։ Մասնավորապես հանրաքվեի հետ կապված հարցի վերաբերյալ սահմանված է 3 սուբյեկտ, դա Հանրապետության նախագահն է, ազգային ժողով եւ ազգային ժողովի 1/5։ Հիմա քանի որ երկրորդ հոդվածի իրականացման հետ կապված վեճը ենթակա է քննության միայն սահմանադրական դատարանի կողմից, եւ քանի որ միայն սահմանադրական դատարանն է այն արդարադատության բարձրագույն ատյանը, որը կարող է հանրաքվեի կապակցությամբ վեճի քննության շրջանակներում ապահովել երկրորդ, 4-րդ եւ 30-րդ հոդվածները, ապա սահմանադրական դատարանը այս կարևորագույն հոդվածների, սահմանադրության այս կարևորագույն հատվածի կատարման նպատակով պետք է ընդունելության հարցը լուծի իրավունքի ուժով։ Եվ 101-րդ հոդվածի որևէ սահմանափակում, որն ինքնին
չի կարող որևէ կերպ մեկնաբանվել որպես սահմանադրության կատարման անհնարինություն, չի կարող պատճառ բերվել այս դիմումները չընդունելու համար։ Եվ եթե դա այդպես հանկարծ փորձվի արվել, այսինքն եթե 101-րդ հոդվածի ետևում թաքնվի սահմանադրական դատարանը պատճառաբանելով սահմանադրության ապահովման, անմիջական գործողության ապահովման անհնարինություն, սա այլ հարց է, սա ցույց կտա սահմանադրական դատարանի անգործունակությունը, ընդ որում կամավոր անգործունակությունը։ Բայց այս հարցին անպայմանորեն պետք է անդրադարձ կատարվի, և ժողովուրդը պետք է իմանա, որ սահմանադրական դատարանը հրաժարվում է կատարել և ապահովել սահմանադրությամբ հռչակված իրավունքները։ Սրան արդեն այլ գնահատական կտրվի, սրան արդեն բացի իրավական գնահատականից, որը ես արդեն մեծ հաշվով տվեցի, դրանից հետո ավելի հանգամանորեն կանդրադառնանք այդ հարցերին, բայց նաև պետք է հետևի քաղաքական գնահատական։ Սրանք են հիմնական առանցքները, որոնք հաշվի առնելով սահմանադրական դատարանը պետք է ընդունի այս դիմումները վարույթ։ Եվ կարծում եմ, որ նաև այս ամեն ինչը քաջ գիտակցելով է իրականացվում այդ փողոցային մեթոդներով դիմումները չընդունելու հանձնարարությունը։ Հակառակ դեպքում սահմանադրական դատարանը իր տարբեր կամակատարների միջոցով չէր հրաժարվի այս դիմումները արձերն ընդունելուց։ Բայց բարեբախտաբար մենք ունեինք կենտրոնական ընտրական հանձնաժողովի փորձը, երբ ոչ աշխատանքային օրվա պատճառաբանությամբ նրանք հրաժարվում էին դիմումները ընդունելուց։ Մենք ապահովագրել էինք մեզ և այս դիմումները ուղարկել էինք փոստով, այնպես որ ոնց են ասում, ի դժբախտություն այն անձանց, ովքեր չէին ուզում առնչվել այս դիմումները վարույթ ընդունելու հարցի հետ, պետք է հայտարարեմ, որ հիմա ստիպված են լինելու այս հարցը քննարկել, և հույս ունեմ, որ անկախ տրված գնահատականներից կունենան այնքան խոհեմություն, որ Հայաստանի Հանրապետության համար հավատացեք պատմական նշանակության առումով որևէ կերպ գերագնահատել դժվար կլինի այս պահը և այս հարցը։ Սա այն կետն է, ուր սահմանադրական դատարանը հերթական անգամ և ամենակարևորագույն դերակատարումը կարող էր ունենալ և դեռ կարող է ունենալ, և սահմանադրական դատարանից, այդ դատարանի յուրաքանչյուր անդամից, նաև նրանց հետագա ամբողջ կյանքում նրանց խղճից է կախված լինելու Հայաստանի Հանրապետության համար այս կարևորագույն հարցը։ Սա ինչ-որ ժամանակավոր ազգային ժողովի կամ ժամանակավոր նախագահի ընտրության հարց չէ, սա մեր ամբողջ պետության հետագա կյանքի համար կենսական նշանակություն ունեցող սահմանադրության փոփոխության հարց է։ Եվ եթե այս հարցերով ևս սահմանադրական դատարանի դուրը փակ է ժողովրդավարական արժեքների համար, սահմանադրական արդարադատության համար, սահմանադրության ապահովման համար, ապա դատարկ և գրոշի արժեք չունեցող են բոլոր այն խոսակցությունները, և հատկապես հայտնի անձանց կողմից վարվող խոսակցությունները, թե իրավունքի գերակայության, թե սահմանադրականության բացակայության մասին։ Եվ հիմա ունի սահմանադրական դատարանը պատմական հնարավորություն ապահովելու սահմանադրության անփոփոխելի երկրորդ հոդվածը ժողովրդի իշխանության հանրաքվեի միջոցով իրացման օրինականության նկատմամբ վերահսկողություն իրականացնելով, գործը քննելով։ Հիմա ՀԱԿ-ը չի հավաքել անհրաժեշտ 27 ստորագրությունը։ Կնշեք հոդվածը, որով սահմանադրական դատարանը պետք է ընդունի վարույթ և հարցը քննի։ Որտեղ ինչպես հասկացանք, սահմանադրական դատարանը ամեն դեպքում տեղ ունի չընդունելու ինչ-որ հոդվածների հետ հակնվելով։
Պետք է բոլոր կետերով նշված լինի, հասկանում եք, մի քիչ այդ տրամաբանությամբ մոտենալով դժվար կլինի հասկանալը։ Սահմանադրության երկրորդ հոդվածը սահմանում է, որ ժողովուրդն իր իշխանությունն իրացնում է հանրաքվեի միջոցով, այդ թվում նաև։ Սահմանության 4-րդ և 30-րդ հոդվածը վերաբերում է մասնավոր և ընդհանուր ընտրական իրավունքներին, որոնց պաշտպանությունը ևս դրված է բոլոր պետական մարմինների վրա, այդ թվում և հատկապես հանրաքվեի կապակցությամբ սահմանադրական դատարանի վրա։ 18-րդ հոդվածը և 100-րդ հոդվածը սահմանում է յուրաքանչյուր անձի արդարություն, դատարանից արդարություն հայցելու հնարավորություն։ Մասնավորապես 100-րդ հոդվածը սահմանում է նաև հանրաքվեի կապակցությամբ միակ իրավասու ատյանից, հանրաքվեի վավերության կապակցությամբ արդարություն հայցելու յուրաքանչյուր ոգի, յուրաքանչյուր քաղաքացու իրավունք, 100-րդ հոդվածն է։ 101-րդ հոդվածը դա այն հոդվածն է, որը սահմանում է, թե օրինակ հանրաքվեի դեպքում որոնք են այն սուբյեկտները, որոնք կարող են դիմել սահմանադրական դատարան։ Բայց, մի րոպե, բայց, ես դեռ բացատրեցի, չէ, պետք է ուշադիր լսեք դա։ Սակայն այն, որ 101-րդ հոդվածով սահմանված չի, որ նաև յուրաքանչյուր քաղաքացի, դա չի նշանակում, որ սահմանադրական դատարանը կարող է դադարեցնել երկրորդ հոդվածի 4-րդ, 30-րդ, 18 և 100-րդ հոդվածների անմիջական գործողությունը։ Քաղաքական ուժերի մասին է դա։ Ինչպես։ Քաղաքական ուժերի խմբակցությունների մասին նշված է հստակ, որ ազգային ժողովի խմբակցությունները, այդ թվում ընդդիմադիր խմբակցությունները կարող են դիմել սահմանադրական դատարան առանց ստորագրությունների ուղղակի կերպով։ Ես պաշտպանում եմ ասում։ 101-րդ հոդվածում։ Ես պաշտպանում եմ ասում։ 101-րդ հոդվածը կարող եք բացել կարդալ, ոչ, նշված չի, որ նշված լիներ, սահմանադրական դատարանի պահակները չէին անհանգստանա ու չէին կարենա իրենց ընկալմամբ օրենք մեկնաբանել։ Հիմա իմ բացատրությունը վերաբերում է սահմանադրության փոփոխության հիմքում ընկած այ հենց այս հեղինակներից ոմանց հայտարարություններին, և մասնավորապես նրան, որ Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական կարգ չկա, սահմանադրականությունն ապահովված չէ և պարբերաբար խախտվում է երկրորդ հոդվածը։ Հիմա երկրորդ հոդվածը, ինչպես նաև բոլոր մնացած հիմնական իրավունքները գործում են ըստ սահմանադրության անմիջականորեն։ Սա նշանակում է, որ եթե նույնիսկ չկա օրենք կամ օրենքը սահմանափակում է ինչ-որ գործողություն կատարել, ապա սահմանադրության այդ բլոկը չի կարող դադարել գործելուց։ Այն շարունակում է իր անմիջական գործողությունը, և այդ անմիջական գործողության համար պատասխանատու են պետական մարմինները։ Դա կլինի դատարան, գործադիր իշխանություն և այլն։ Կոնկրետ հանրաքվեի մասով դա սահմանադրական դատարանն է։ Սահմանադրական դատարանը չի կարող հրաժարվել այդ անմիջականորեն գործող իրավունքների ապահովման և դրանց կապակցությամբ վեճի քննության հարցից։ Այսինքն սահմանադրական դատարանը չի կարող հրաժարվել սահմանադրությունը կատարելուց։ Այն, որ 101-րդ հոդվածում նշված չի յուրաքանչյուր քաղաքացի բառը կամ քաղաքական ուժ կամ ասենք, չգիտեմ, ընդդիմություն, թեև այդպիսի բառը չի կարող նշվի, որտեվ չպիտի լինի ընդդիմություն, դիմություն, տենց բաժանում սահմանադրական իրավունքում չկա։ Կան սուբյեկտներ, որոնք որ պետք է ունենան իրավասություն վեճ հարուցելու
veci vor nuhvați linelu, iravunki paștpanuțean, voci mi veci și care au linelu, inknane patac. S-a încățat veci pe care unde ne-a iravunki paștpanuțean, bovanda cuțiu. Ima, es amena meți, amena himnacan, amena aranscain iravunkne. S-a încățat pe tuțean hambar. Ժողովրդի իշխանություն, իր ժողովրդի իշխանություն։ Հիմա այս ժողովրդի իշխանության իրացման կապակցությամբ կա հարց, կա վեճ, արդյոք այն իրականացվել է եւ արդյոք այն օրենքին համապատասխան է իրականացվել։ Այս վեճը կարա քննի միայն սահմանադրական դատարանը, հիմք ընդունելով արդեն նշվածս հոդվածները։ Եվ սահմանադրական դատարանի լիազորություններից դուրս կլինի, պատճառաբանելով 101-րդ հոդվածում այդ սուբյեկտների բացակայությունը սահմանությունը չկատարելու համար։ Սա կնշանակի, որ մենք ոչ միայն երբեք, այլ հիմա էլ չունենք սահմանադրական դատարան, և բոլոր այն մարդիկ, ովքեր փորձում են որպես, չգիտեմ, հեղինակավոր դեմքեր խոսել, որ սահմանադրությունը չի կատարվում, և փորձում են սահմանադրության փոփոխություն հրամցնել, ուղակի դատարկա բանում են։ Այսինքն դուք հիշում եք, որ եթե փոստով հիմաստանան, ստիպված վարույթ կընդունեն, թե նորից… Հա, չէ, կանդրադառնան վարույթ ընդունելու հարցին։ Գիտեք, իրավունքի նվաճման ճանապարհին շատ կարևոր է փաստերի արձանագրումը, որպեսզի ոչ մեկ չկարենա իր ձեռքերը մաքուր պահի այն կեղտոտ գործից, որը փաթաթվում է ժողովրդի վզին։ Հիմա, սահմանադրական դատարանը փորձեց Արոշյան Հակոբյանի միջոցով պատնեշել այս դիմումի սահմանադրական դատարան մուտքը, որպեսզի որևէ դատական կազմ, հետագայում նաև սահմանադրական դատարանի նախագահը, ստիպված չլինի անդրադառնա այս հարցին և արդեն իմ կողմից քննարկված, ներկայացված իրավական կարգավորումներին ու լուծումներին, որտեղ սա շատ վտանգավոր է։ Եվ եթե մեկը ունի մտայնություն, որ կարող է 101-րդ հոդվածով շատ հեշտ ազատվել, ես ձեզ ուղղակի խորհուրդ եմ տալիս մտածել, արդյոք եթե դա այդպես լիներ, սահմանադրական դատարանը կդիմեր այս քայլին։ Ես չեմ կարծում, որ որևէ մեկը սահմանադրական դատարանը չի հասկանում այն, ինչ որ ես այսօր ներկայացրեցի, և չի հասկանում, որ չի կարող սահմանադրությունը դադարել գործելուց։ Դա ուղղակի հնարավոր չէ, հասկանում եք։ Դրա համար էլ այս միջոցներն են ընտրվում, բայց էլ եմ ասում, քանի որ մենք այդ փորձը ունենք, այս փորձը ունենք եւ 12 թվականի ազգային ժողովի ընտրություններից, էլի մեր դիմումով սենց եղավ, չընդունեցին, մենք փոստով ուղարկեցինք, իրենց հիշողություն երևի կարճ է, մեր երկար, բացի այդ նաեւ նախորդին ունեցանք կենտրոնական ընտրական հանձնաժողովի փորձը, և արդեն գիտեինք, որ շատ հնարավոր է, որ տենց լինի, որ չընդունեն։ Դրա համար փոստով ուղարկել էինք, և ոչ թե հույս ունենք, այլ քանի որ փոստով մենք ուղարկել ենք պատշաճ ժամանակում, այս ընդունելության հարցը անպայմանորեն պետք է քննարկվի և սահմանական դատում պետք է անդրադառնա։ Պարոն Եգորյան, քննարկության անունից չէ՞ դիմեհակ խմբակցության անունից։ Ես ասեմ, դիմումները երկու դիմում է եղել։ Ուղղակի այդ երկրորդ դիմումը մենք առանձին ասուլիսով կանդրադառնանք, արդեն ոչ հակի շրջանակում։ Մի դիմումը եղել է փաստորեն այն 19 պատգամավորների, ովքեր այնուամենայնիվ ստորագրել են դիմումի համար սահմանադրական դատարան դիմելու նպատակով, և ՀԱԿ խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանի անունից, ՀԱԿ խմբակցության անունից, ու անունից ղեկավարը խմբակցության կարող է իրավասել ստորագրել։ Սա մեկ դիմում։ Այո, բայց մարդիկ ստորագրել են, չէ՞, փաստաթուղթը։ Ստորագրել են, չէ՞, դիմումը։ Հիմա երկրորդ դիմումը վերաբերում է էլի նույն հարցին, բայց ներկայացված է դիտորդական առաքելություն իրականացրած ՀԿ-ների անունից, ներկայացված է դիտորդների և դրատվա միջոցների ներկայացիչների անունից, և մի խումբ քաղաքացիների անունից։ Շատ հետևողական ենք լինելու։ Տեսնում եք, մեր բոլոր քայլերը ուղղված են նրան, որ մենք բոլոր հնարավորությունները այնուամենայնիվ օգտագործենք այս հանրաքվեի արդյունքների կեղծման այս գործընթացը հանրությանը ներկայացնելու, սրա համար բոլոր մեղավորներին պատժելու, բոլոր հնարավոր
որոշումները, որոշումների հաստելու պետական ատյանների կողմից։ Այստեղ շատ հստակ ուզում եմ ասել, մենք հանրաքվեի մասին օրենքով, այսպես ասեմ, գլխավոր սուբյեկտները հանրաքվեի, դրանք խմբակցություններն են, որ ունեն, ասենք, եթերաժամ պատվիրելու իրավունք, այսինքն կարողություն տանելու, խմբակցություններն են, որ իրավունք ունեն վստահված անձ նշանակելու։ Բնականաբար անտրամաբանական է, որ խմբակցությունը չունենա իրավունք վերջնական արդյունքները փոխարկելու։ Հիմա եւ ես կարծում եմ սա տեղավորվում է անտրամաբանության մեջ, ինչի մասին Վանե Գորյանն էր խոսում, որ այս առումով պետք է հարգվի այդ իրավունքը, որ խմբակցության բողոքը այնուամենայնիվ արժանանա քննության։ Հիմա մենք ասում ենք, դիմեցինք այս քայլին, որովհետև բավականին հեղինակավոր իրավաբաններ եւ պարոն Եգորյանը եւ Վահե Գրիգորյանը եւ Արտակ Զեյնալյանը, այսինքն իրավաբաններ, սահմանադրագետներ, մարդիկ, ովքեր մշտապես առնչվել են սահմանադրական գործընթացների հետ, այս մեկնաբանությունները երբ որ տվեցին, մենք որոշում ընդունեցինք, որ քանի որ նման մեկնաբանություններ կան, նման հնարավորություն այնուամենայնիվ իրավաբանների կողմից նախատեսվում է, մենք որոշում ընդունեցինք ուղիղ խմբակցության անունից, որպես այդ հանրաքվեի մասին օրենքով սուբյեկտի, հա, այդ հանրաքվեի գլխավոր սուբյեկտներից մեկի անունից, ուրեմն դիմել սահմանական դատարանին։ Հիմա այստեղ բնականաբար հնարավոր է երկու տարբերակ, կամ սահմանական դատարանը, ինչ ես քիչ հավանական եմ համարում, հաշվի առնելով ում հետ մենք գործ ունենք, կամ սահմանական դատարանը կընդունի եւ կքննարկի այս բողոքը, ես կարծում եմ, որ մեր հանրության համար, մեր պետականության համար, մեր պետականության ապագայի համար սա կլիներ ամենաճիշտ որոշումը, որովհետև թույլ կտար այնուամենայնիվ ստանալ արդարադատություն մի հարցում, երբ ամբողջ ժողովրդի կամ արտահայտությունը ոտնահարվել է։ Մյուս տարբերակը այն է, որ սահմանական դատարանը այնուամենայնիվ և սահմանության խախտումով, և ինչ-որ ընդհացակարգային նորմերի խախտումով կմերժի այս բողոքի քննարկումը։ Այդ դեպքում մեզ մնալու է կոնկրետ այս բողոքի հետ կապված, մնալու է հետևյալ քայլը։ Մենք կհրապարակենք այս ամբողջ փաստաթուղթը, չգիտեմ, մեր հանրության համար, միջազգային հանրության համար, ապագայի համար, մեր պետականության համար այս փաստաթուղթը պետք է դառնա իսկապես պատմական մի փաստաթուղթ նրա մասին, թե ինչպես է ոտնահարվել հայ ժողովրդի կամ արտահայտությունը 2015 թվականի դեկտեմբերի 6-ի հանրաքվեում։ Ասեմ, որ տեխնիկական խնդիրը, որ այս պահին ունենք, բայց որը լուծում ենք, կապված է նրա հետ, որ բազմաթիվ վիդեոնյութեր կան, և եթե դուք բողոքը կարդում եք, ասենք հասնում եք մի դրվագի և ուզում եք հաղումով նայեք, պետք է մտնեք և այդ վիդեո նյութը կարողանաք նայել։ Հիմա մենք զբաղված ենք այդ բազմաթիվ նյութերի վերբեռնումով, ափլոդինգով ինտերնետ, որ հետո կարողանան մարդիկ տեքստով գնալ և այդ լինքով մտնել։ Դա պատմական հաշտ արձանագրել վերջում։ Ինչ այսինքն վերջում կմնա պատմական։ Չէ, հիմա պատմական է, հաստատ պատմական է, բայց նաև շատ արդյունավետ է և գործուն է, որովհետև սա անմիջական հնարավորություն կտա Հայաստանի բոլոր շահագրգիռ քաղաքացիներին ծանոթանալ այդ փաստաթղթի հետ և ունենալ օբյեկտիվ պատկեր, թե ինչ է կատարվել հանրաքվեում։ Հիմա ասում եմ, մենք այդ մի քանի օրվա մեջ կավարտենք վերբեռնման այդ ափլոդինգի գործընթացը, նյութերը շատ-շատ են, չգիտեմ, կարող է 1-2-3 օր տևի, երբ որ այդ պրոցեսը ավարտվի, մենք կհրապարակենք մեր բողոքը սահմանական դատարանին և բոլոր մարդկանց համար, բոլորի համար հնարավորություն կստեղծենք ծանոթանալ այդ բողոքի հետ։ Հիմա մյուս քայլը, որ մենք կանենք իրավական, իսկ ավելի ճիշտ կլիներ դա անվանել ոչ թե քայլ, այլ
բազմաթիվ քայլերի հավաքականություն, դա կլինի այն, որ մենք բողոքի մեջ ընդգրկված բոլոր առանձին հանցագործությունների վերաբերյալ հաղորդումներ կուղարկենք դատախազություն և շատ հետևողական կլինենք, որ բոլոր այդ հարցերում բոլոր մեղավորները միջև վերջ պատժվեն համապատասխան քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով։ Սա լինելու է մեր երկրորդ գործը իրավական առումով։ Այս ինչ ենք մենք այս ամենի չանում։ Ես ուզում եմ բոլորը հասկանան, որ սա ինքնանպատակ չի։ Այս քայլերը, որ մենք անում ենք, ոչ թե մենք հույս ունենք, որ կարող ենք, չգիտեմ, շրջել ընթացքը, որտեղ մենք հասկանում ենք հիմա ինչ իշխանության հետ գործ ունենք, մենք հասկանում ենք շատ լավ, որ անգամ եթե սահմանական դատարանը այս գործը նայի, միևնույն է հլու հնազանդ կատարելու է այս իշխանության վերջնական հրահանգը և այնուամենայնիվ ի վերջո մերժելու է այս բողոքը։ Մենք այդ ամենը չհասկանում ենք, բայց սա ինքնանպատակ չի իրականում, սա մի գործընթաց է, որը մեծ ճնշում է դնելու ընտրակեղ ծրարների վրա Հայաստանում։ Սա մի գործընթաց է, որով մենք ապահովելու ենք, որ այս ու հետև Հայաստանում երբեք ոչ ոք չհանդգնի կեղծել հանրաքվեն կամ ընտրությունները, ոչ ոք չկարողանա ոտնահարել ժողովրդի կամ արտահայտությունը։ Դրա համար մենք գնալու ենք հետևական միջև վերջ։ Իհարկե, եթե ասում ենք, մենք անկեղծ անելու ենք բոլոր քայլերը, որ կարող ենք անել, եթե հաջողվի շրջել գործընթացը, ավելի լավ, բայց եթե անգամ չհաջողվի դա անել, այս գործը ունի շատ մեծ նշանակություն ապագայում Հայաստանում ժողովրդի կամ արտահայտությունը հարգելու նպատակով։ Այդ ուղղությամբ ձեր խոսքից պարոն Իգորյանի խոսքից այնպես տպավորություն ստացանք, որ գիտեք, թե ինչպես կարող է խուսափել սահմանադրական դատարանը, ինչպես կարող է մերժել, եւ արդեն այսպես ասացիք, թե որ կետերով կարող է չընդունել։ Չէ, ես որևէ բան այդ առումով չեմ ասել ու սրանից հետո չեմ էլ կարող ասել, վահե, ես որևէ բան սրա կապակցությամբ չեմ ասել եւ հիմա չեմ էլ կարողանա ասել, որովհետեւ ժամը 1-ին սկսում եմ ներնիստը, ես ստիպված եմ գնալ։ Պարոն Իգորյան, ինձ կներեք, եթե ձեզ մենակ թողեմ։ Հարց չի մնացել։ Դավիթ Պետրոսյան, անկախ ռադիո։ Պարոն Եգորյան, 2003 թվականին, եթե չեմ սխալվում, ապրիլի 17-ին, այն ժամանակվա նախագահական ընտրություններից հետո, Սահմանադրական դատարանը